Արի, արի, դուք ՔՊ-ից եք, չէ՞։ Արի, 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 ուր ես գնում, արի ասֆալտի հաստությունը մի հատ իրար հետ նայենք, որ ժողովուրդը տենա, արի, օբյեկտիվ չես դու։ Արի, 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 արի իրար հետ չափենք։ Ուրեմն մի քանի օր առաջ տեսանյութ էի հրապարակել, որ ԳԱԻ պողոտայի քանդված ասֆալտի հաստությունը կազմում է 4 սանտիմետր, բայց թղթով պետք է լիներ 5 սանտիմետր։ Հիմա էլի նույն ԳԱԻ պողոտայի այս քանդված ասֆալտի հաստությունն եմ ուզում չափեմ, բոլորին ցույց տամ, որ մենակ մի հատվածի ասֆալտի հաստությունը չի, որ 4 սանտիմետր է, այլ ամբողջ հատվածի։ Ահա։ Բերեք, հիմա չափենք։ Թղթով, բայց թղթով 5 սանտիմետր է։ Արի, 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 դուք ՔՊ-ից եք, չէ՞։ Արի, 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 ուր ես գնում, արի ասֆալտի հաստությունը մի հատ իրար հետ նայենք, որ ժողովուրդը տենա, արի, օբյեկտիվ չես դու։ Արի, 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 արի իրար հետ չափենք։ Արի, ՔՊ-ից հա, տեսաք ժողովուրդ ջան, պատահական անցավ, չի էլ ցանկանում։ Ուրեմն նայեք, ասֆալտի հաստությունը այստեղ ոչ թե 4 սանտիմետր է, այլ 3 սանտիմետր է։ Խնդրեմ։ Այսինքն թղթով 5 սանտիմետր ասֆալտի փող են դուրս գրել, բայց իրականում ասֆալտի հաստությունը 5 սանտիմետր չի։ Ահա։ Խնդրեմ, 3 սանտիմետր է։ Հասկանում եք, էս ինչ խայտառակություն է։ Ու դրա համար էլ այս ասֆալտը երկար չի ծառայում, քանդվում է։ Ու էլ չեմ ասում, որ բիտումն է քիչ են անում, լավ չեն անում։ Ասֆալտի մեջի բիտումը, ասֆալտի հաստությունն էլ ինքներդ եք տեսնում։ Խնդրեմ, 3 սանտիմետր, 5 սանտիմետր ասֆալտ ստեղ չկա։ Անի։ Խնդրեմ։ Տեսա, ժողովուրդ ջան։ Ու սենց ասֆալտը ձեռով քանդում եմ։ Այն բոլոր կտորներն եմ չափում, որ չասեն, այ այն մի կտորը հաստ էր, այն մեկը բարակ էր, Չախոյանը մանիպուլացնում է, բան, հələ այս մեկի հաստությունը вообще 2.5 է, էսի 3 է, էսի 3 է, էս էլ է 3։ Այսինքն դուրս է գալի ԳԱԻ պողոտայի տարբեր հատվածների քանդված ասֆալտի կտորները բնավ 5 սանտիմետր թղթով չի համապատասխանում, ավելի բարակ են։ Հասկանում եք, էս ինչ թալան, այսինքն դուրս է գալի, որ ԳԱԻ պողոտայի 1 քառակուսի մետր 5 սանտիմետր հաստությամբ ասֆալտի արժեքը կազմում է 5255 դրամ, այսինքն ասֆալտի յուրաքանչյուր 1 սանտիմետր հաստությունը ըստ էության կազմում է 1051 դրամ։ Այսինքն, եթե մոտավոր մենք հաշվենք 1-2 սանտիմետր, որ պակաս են արել ասֆալտը, մոտավոր կազմում է 50-ից 100 միլիոն դրամի ասֆալտ քիչ են արել, բարակ են արել։ Իսի խայտառակություն է։ Խնդրեմ, այստեղ էլի 2.5, 2.5, 3։ Էսա, ժողովուրդ ջան, ինչ ասեմ։ Հետո էլ ասում են, աղն ենք շատ ցանել եւ այլն, եւ այլն։ Հիմա կարող է աղը շատ են ցանել, ասֆալտը բան, 2 սանտիմետր կորավ, էսի կոռուպցիա է։